Ադանա քաղաքում Օսմանյան կայսրության ամենամութ օրերին սկսվեց ողբերգություն, որը հիմք հանդիսացավ հայոց ցեղասպանության։ 1915 թվականին 1.5 միլիոն հայեր դաժանաբար սպանվեցին, որովհետև չէին դադարում հավատալ Քրիստոսին։ Հայոց ցեղասպանությունը կազմակերպող ոչրագործները մինչ օրս չեն մեղադրված և չեն դատապարտված։ Սա է պատմությունը։ Thank you.
աչքերի խորքում վարվող մի հարց, հոգիներ կորած օրերի մեջ անվերադարձ, եւ ձեռքեր որ չեն գրկի, եւ աղոտք որ չի փրկի, պարքե ժամանակը ինձ ու քեզ կյանք միլիոն ու կես. Միլիոն ու կես անուն ու ջնջված ճակատագիր, միլիոն ու կես անդուն ու ժողովուրդ տարագիր, միլիոն ու կես արցունք հոսում են անտես, ամեն մեկիս մեջ կան սրտեր միլիոն ու կես. Միլիոն ու կես ուղի ու ավարտված ճանապարհ, միլիոն ու կես երբեք կյանքի չկոչված գաղափար, միլիոն ու կես աղոտ չլսվեցին ասես, ամեն մեկիս մեջ կան ձայներ միլիոն ու կես. Միլիոն ու կես երազ ու խորտակված հույսեր, միլիոն ու կես արև և խավարած լույսեր, միլիոն ու կես շուրթեր էլ չեն ժպտալում մեզ, ամեն մեկիս մեջ կա հոգի միլիոն ու կես. Միլիոն ու կես օջախ եւ ավիրված վանքեր, միլիոն ու կես եղբայր, միլիոն ու կես ընկեր, միլիոն ու կես բռունցք ենք դարդում դու եւ ես, մենք վրեժի պատճառ ունենք միլիոն ու կես. Աչքերի խորքում վառվող մի հարց, ոչ ոք չի մոռանա, ոչ ոք ծիների, հոգիներ կորած օրերի մեջ ժամվերադարձ, եւ ձեռքեր որ չեն գրկի, եւ աղոտ որ չի փրկի, միլիոն ու կես գարուն որ չտեսան նամար, միլիոն ու կես ծառեր որ չդարձան անտար, միլիոն ու կես բողբոջ չորացան կարծես, ամեն մեկիս մեջ արմատներ կան միլիոն ու կես. Միլիոն ու կես հետքեր ճամփեքին անհետացած, միլիոն ու կես ձայներ լռության մեջ խլացած, միլիոն ու կես վերքեր տանջում են եւ ինձ եւ քեզ, ամեն մեկի սրտին կան սպիեր միլիոն ու կես. Միլիոն ու կես հարցեր պատասխան չունեցան, միլիոն ու կես թևել դեպի երկինք սլացան, միլիոն ու կես կյանքեր կորան վարկյանի պես, ամեն մեկիս մեջ կա անցյալ միլիոն ու կես. Միլիոն ու կես անմեղ ու մեղավոր կիսալուսին, միլիոն ու կես հայացք սպասող ասո լույսին, միլիոն ու կես բռունցք ենք դառնում դու եւ ես, մենք վրեժի պատճառ ունենք միլիոն ու կես. Աչքերի խորքում վառվող մի հարց, ոչ ոք չի մոռանա, ոչ ոք չի ների, հոգիներ կորած օրերի մեջ անվերադարձ, եւ ձեռքեր որ չեն գրկի, եւ աղոտք որ չի փրկի, պարտք է ժամանակ մենք այսօր նրանց հետ ենք, եւ դու եւ ես, մենք մեզ զգում ենք 11 միլիոն ու կես. Աչքերի խորքում վառվող մի հարց, հոգիներ կորած օրերի մեջ անվերադարձ, եւ ձեռքեր որ չեն գրկի, եւ աղոտ որ չի բրկի, պարտք է ժամանակը ինձ ու կես.